Ուզում տեղեկացնել, որ կառավարության ծրագրի հավանություն տալու մասին հարց ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 103 հոդվածի 3-րդ մասի համաձայն ընդունվում է падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծ ամասնությամբ։ Եվ այսպես քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրին հավանության տալու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 70 դեմ 0 ձեռնպաս 0 որոշումն ընդունված է։